Ռուսական տարբեր ԶԼՄ-ներ անդրադարձել են Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ պատրաստ է իր որդուն փոխանակել Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների հետ։ Քեզ որպես երկար տարիների սուտինյոր եւ թրաֆիքինգի մասնագետ ասում եմ, ես հիմա պաշտոնապես Ալիևին ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց։ Ապարանցիների հետ հանդիպմանն անդրադառնալով Սերժ Սարգսյանի հայտարարությանը ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, շարունակելով. Սերժիկ եւ Քոչարյան, ես ձեզ լիազորում եմ բանակցել այդ գործով։ Մեջը մի քանի հազար էլ որ աշխատեք, կարծում եմ ձեր լափամանին շատ պատեհ ավելցուկ կլինի։ Հիշեցնենք, որ Արագածոտնի մարզում բնակիչների հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանն անդրադառնալով գերիների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությանն ասել է. Այդ աննամուսը ելույթ է ունենում, ասում է մեր գերիները 2 ամիս էլ կհամբերեն, մեզ կներեն։ Այնքան է լկտիացել, որ իրան շատ բան է ներվել, էդ էլ է ներվելու։ Բա դա մարդ է, խիղճ ունի, ինքը չի հասկանում, այդ մարդիկ ինչի միջով են անցնում ամեն օր։ Դե պիտի թքես այդպիսի ղեկավարի վրա։ Թող իրա երեխային տանի տա, տեղը 20-25 ռազմագերի հետ բերի։ Տեսնեմ դրանից հետո այդպես է խոսալու ռազմագերիների մասին։ Պարզա չէ, որ չի անի։ Փաշինյանն Ալիևին իր որդուն է առաջարկել բոլոր գերիների դիմաց, գրում է Lenta.ru-ն։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին առաջարկել է իր որդուն, Աշոտին գերության մեջ գտնվող բոլոր հայերի դիմաց։ Պաշտոնապես ասում եմ Ալիևին, առաջարկում եմ որդուս բոլոր գերիների դիմաց։ Պաշտոնապես ասում եմ, Սերժիկ եւ Ռոբիկ, որպես մարդկանց արք ու վաճառքի մասնագետներ, ձեզ լիազորում եմ այս հարցի շուրջ բանակցություններ վարել։ Փաշինյանի խոսքը մեջ բերել է Gazeta.ru-ն։ Նշվում է նաև, որ այդ հայտարարությունն էմոցիոնալ ֆոնի վրա չի արվել։ ՏԱՍՍ-ը նշում է, որ Փաշինյանի որդին Աշոտը Facebook-ի իր էջում գրել է, որ պատրաստ է նման փոխանակման գնալ։ Պատրաստ եմ մեկնել Ադրբեջան պատանդի կամ որևէ այլ կարգավիճակով հայ ռազմագերիների վերադարձի պայմանով։ Միշտ պատրաստ եմ եղել եւ կլինեմ։ Որոշ քաղաքական շրջանակներ շահարկելով այս թեման կարծում են, որ մեզ համար սեփական եսը, ընտանիքը կարմիր գծեր են հայրենիքի առաջ մատուցած ծառայությունների շրջանակում։ Այնտեղ, որտեղ կա Հայաստանի Հանրապետություն, կա հայրենիք, կա ապագա, մենք չունենք կարմիր գծեր, պատրաստ ենք կռվել, զոհվել, զոհաբերել ինքներս մեզ։ Նրանց բոցաշունչ ելույթներն անշուշտ պետք է նշանակեն, որ նրանք գիտեն իրատեսական գետ 1 տարբերակ գործարքը իրականացնելու, ինչը ես ինքս երբեք չեմ իմացել։ Հենց այդ պատճառով լռել եմ պատրաստակամությանս մասին։ Եվս մեկ անգամ ասում եմ, պատրաստ եմ ամեն պահի։ Թող զբաղվեն, այլ դեպքում նրանց ելույթներն ու արտահայտությունները լոկ էժանագին շանտաժ են, որոնք փորձում են, բայց երբեք չեն կարող կասկածի տակ դնել մեր ազնվությունը, ամենը զոհելու մեր պատրաստակամությունը։ Viva Revoluția։ Facebook-ի իր էջում գրել էր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի որդին, Աշոտ Փաշինյանը։ Գերիների խնդրի հետ կապված երեք ես հայտարարություն եմ արել եւ այսօր էլ մեր համապատասխան մարմիններին հանձնարարել եմ, որ ադրբեջանական կողմին պաշտոնապես փոխանցեն մեր առաջարկը, որ իմ որդին պատրաստ է պատանդի կարգավիճակով գնալ Բաքու մեր բոլոր գերիների վերադարձի պայմանով։ Բայց ես ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք, հանկարծ չմտածեք, թե սա միակ ուղղությունն է եւ գործիքն է եւ հուսահատ քայլ է մեր գերիների խնդիրը լուծելու համար։ Ուզում եմ բոլորդ իմանաք, որ այս ընթացքում շատ ինտենսիվ աշխատանք է արվում։ Ես նույնիսկ հիմա չեմ ուզում այդ աշխատանքը գնահատել, հեռանկարները գնահատել, որովհետեւ այդ թեմայով մի նախադասություն, մի բառ ավել պակաս ասելը կարա չնախատեսված եւ ոչ անհրաժեշտ զարգացումներ առաջ բերի, այդ առումով ես ուզում եմ դուք ուղղակի վստահ լինեք, որ շատ
ինտենսիվ աշխատանք է արվում, շատ ինտենսիվ աշխատանք է արվում, ընդ որում ոչ մի ուղղությամբ։ Մի քանի ուղղություններով է արվում այդ աշխատանքը։ Եվ հաջորդը Հայաստան-Ադրբեջան սահմանի լարվածության թուլացման առումով ես կարծում եմ, որ մեր առաջարկը, որը մենք արել ենք եւ որը ըստ էության ընդունվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից, այդ առաջարկը մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել այդ առաջարկի իրագործումը։ Առաջարկի էությունը հետեւյալն է. Քանի որ Ադրբեջանն ասում է, որ իրենց քարտեզներ ունեն եւ քարտեզներով է տեղով անցնում եւ խնդիրը սահմանի գծի ճշգրտման մեջ է, մենք առաջարկում ենք հետեւյալը. երկու կողմն են հայելային եղանակով հետ են քաշում զորքերը, սահմանային գծի երկայնքով կանգնում են ռուս սահմանապահները եւ նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավմամբ մենք սկսում ենք սահմանային գծի ճշգրտման աշխատանքները Սոտք Խոզնավար հատվածում եւ ընդհանրապես մենք ասել ենք, որ դեմարկացիայի գործընթացը, դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացը մեզ համար մերժելի չէ եւ ես ուզում եմ, որ սիրելի հայրենակիցներ, դուք այդ բառերից շատերը փորձում են այդ բառերով վախեցնել, լարվածություն մտցնել։ Ուրեմն չկա այդպիսի երկիր, որ նման անհրաժեշտության առաջ չի կանգնում։ Այսինքն ցանկացած անկախ երկիր ինչ որ մի պահի պետք է այդ խնդրի առաջ կանգնի։ Եվ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նախորդ օրը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր Միացյալ Նահանգները հայտարարություն արեցին, որ պատրաստ են փորձագիտական աջակցություն ցուցաբերել սահմանի դեմարկացիայի դելիմիտացիայի աշխատանքներին, միևնույն ժամանակ ընդգծելով Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացի լիարժեք վերականգնման անհրաժեշտությունը։ Սա այս ինչի համար եմ ասում, որ Հայաստանում կան ուժեր գործիչներ, որոնք ուզում են այս երկու հարցը կապել իրար հետ, ասելով, որ եթե սահմանի դեմարկացիայի, դելիմիտացիայի հարցը սկսած, ուրեմն Ղարաբաղի հարցը փակված է։ Ոչ եւ երիցս ոչ, այդպես չի, սիրելի հայրենակիցներ, եւ կարող եք վստահ լինել, որ մենք այդպիսի իրադրություններ թույլ չենք տա, որպեսզի մենք կանգնենք ինչ որ փաստերի առաջ, մենք հետևականորեն աշխատելու ենք մի գեր նպատակի ուղղությամբ։ Մենք կարծում եմ, որ մեր ժողովուրդն էլ դա ընդունում է, մեզ համար մեծագույն խնդիր է Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան ստեղծելը, բացելը, բայց իհարկե դա չի նշանակում, թե Հայաստանի եւ Արցախի շահերը կարող են զոհաբերվել այդ նպատակի համար։ Մեկը մյուսին չի հակասում, ընդհակառակը մեկը մյուսին շարունակում է։ Սիրելի հայրենակիցներ, ես այս տարածաշրջանում մեծ Մանթաշում, նաև փոքր Մանթաշում, հարակից գյուղերում ես նաև դեռ ընդդիմադիր ժամանակներում եմ այցելել, այստեղ կային մարդիկ, ում հետ ես հիշեցի, որ եկել են գյուղամեջում, շփվել ենք, եւ այն ժամանակվանից ինձ համար ցավոք արձանագրում եմ, որ մինչև հիմա տարածաշրջանում ջրային խնդիրը շարունակում է մնալ ամենասուր խնդիրներից մեկը։ Իհարկե մենք նաև նախարարի հետ քննարկել ենք, թե ինչ պիտի անենք խնդիրները լուծելու համար, եւ այստեղ նաև համայնքի եւ համայնքի ղեկավարների աջակցությունը եւ կառուցողական մոտեցումը շատ կարեւոր է։ Այս խնդիրը ամոթ է, պետք է գնալ որոշումներ կայացնել, լուծել միջև վերջ անցնել առաջ, որովհետև եւ խմելու եւ ոռոգման ջրի հետ կապված հարցերը։ Ես օգտվելով առիթից ուզում եմ ջրային ոլորտի մեր արածները եւ անելիքները ներկայացնեմ։ Նախ ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս տարի մենք ակնկալում ենք, եթե կանխատեսումները չեն փոխվել, որ տարվա վերջում Սևանավ լիճը ունենալու է վերջին 60 տարում ամենաբարձր ցուցանիշը, չի փոխվել, չէ՞ կանխատեսումը։ Այն եղանակային է։ Եվ սա ցույց է տալիս ջրային ռեսուրսների նկատմամբ մեր վերաբերմունքը, բայց ընդհանուր առմամբ մենք հանրապետությունում ջրային ռեսուրսների հետ կապված շատ լուրջ խնդիրներ ունենք։